Եթե ուզում ես շարունակել մի ասկի ավական, նայիր նրա երդասարտության, կարեկին նշտե։ Այժմ Փեմ կհրավիրենք հայ երդասարտ աշխատության կենտրոնական վարչության անդամ Փաթիլ Դերդերյան փոխանցելու համար գազվագերբության խոսքը։ Սիրելի հայեր, այսօր գանտրաթարնանք, թե թաշնակցությունը ծարայած է հայության անսպարորեն 127 տարիներ շարունակ։ Ան աբրած ու վարած է հայ ժողովրդի զարթոնքը թուրք բռնաբեդության թեմ։ Եվ թաշնակցությունն է, որ հիմնած է Հայաստանի հանրաբեդությունը օգնությամբ հայ հեղափոխական ամենանվիրյալ դարերու մասնակցությամբ՝ թաշնակցության թրոշինդակ։ Չմոռնանք, թե թաշնակցության կարևորագույն գործերեն մեկը եղած է սփյուռքի գազմագերբման և ժողովրդի հայաբահբանման նվիրյալ աշխատանքը՝ աչակցությամբ իր քույր միություններուն և հայ գազմագերբություններուն։ Բայց դագավին ճամփան երկար է, և մեր երիտասարդներուն բարդագանությունը ալավելի։ Պետք է սկաստանանք, թե հայ ազգի գոյատևման իրավիճակը գանձնարար է, որ ամեն մեկ հայ հոգի բարդավորությունը ստկա շարնագելու արշավը ցույցազնական հզորությամբ, պայքարելով հայ ազգի և Հայաստանի հզորացման համար։ Այսօր մենք կշարունակենք մեր ջիքերը դարբեր մագարտակներու վրա, և անշուշտ ամեն մեկ հայ անհատ զգաստանալով իր թերի կարևորության, գուքա ավելցնելու իր լուման իշա հայ թադի ճանաչողության և արդար լուծման։ Իսկ մեր ֆեդայիներուն և հայ երիտասարդներուն զինվորներուն զգաստ զոհաբերությունները պետք է քնահանենք և իրենց օրինակով շարունակենք մեր պայքարը։ Մեր թադը համաշխարհային ճանաչումով չի թատրիր, այլ կպահանջենք համաշխարհային օրենքի սահմանած հադուցումները՝ լայն հողային կամ տնտեսական։ Այստեղ պետք է հիշեցնենք մենք մեզի, իբրև հայ երիտասարդներ, որ արդյոք պիտի գարենանք դեր կանգնել մեր պահանջներուն։ Արդյոք հարցական չէ այդ մեկը։ Ուրեմն ամեն մեկս, իբրև հայ երիտասարդ, պետք է մաս կազմենք միութենական աշխատանքներու և կազմագերբվինք թիմակրավելու աբակա մարդահրավերները։ Հայ երիտասարդաց թաշնակցությունը 85 տարիները ի վեր ծարայած է ազգային ազատագրական պայքարի հառաջացման ուղին։ Անցյալ դարվա հայ երիտասարդաց թաշնակցության երկու հանրային կարևորագույն ծերնարկներ եղան։ Առաջին՝ With Our Soldiers Campaign-ը, որ կարողացավ հավաքել ավելի քան 150,000 դոլար, որը դրամատրվեցավ 130 զոհված զինվորներու ընտանիքներուն։ Մի քանի տարիներ առաջ սկսած այս աշխատանքին նպատակը միան նյութական օժանդակություն չէր, այլ նաև մեր թանկագին զինվորներու նկատմամբ երախտագիտության և բարդավորության մնայուն դրամատրություն ստեղծելն էր։ Երկրորդ, Youth Corps-ը ունեցավ իր դարեկան 5 դարբեր ճամփարները Հայաստանի և Արցախի մեջ, և ծրագրած է հաջորդ տարիներուն ունենալ նման ճամփարներ։ Ավելի քան 20 տարիներ առաջ սկսած այս դարեկան աշխատանքը այսօր Հայաստանի մեջ հազարավոր բադանիներու կփոխանցի ազգային գիտակցության հիմքերը, և միաժամանակ արի թգուտա սպյուրքահայ երիտասարդին ընկերային գաբեր ստեղծելու հայրենիք ապրող բադանիներուն հետ։ Մենք, իբրև հայ երիտասարդաց թաշնակցություն, բարդավորություն ունինք շարնագելու հայ հեղափոխական թաշնակցության հարթած ճամփան, որուղ ստեղծած հանրապետության 100-ամյակը գտոնենք այսօր, շարնագելով մեր պայքարը ազատ, անկախ և միացյալ Հայաստանի համար։
առաջնակցությունը գարաչատրե անհատի ազատության, ազգային ինքնորոշման, անգախ պետականության, ընկերության համերաշխության եւ փարորության ճամփով ապահովել հայ մարդու ու հայ ազգի անգաշկանդ բազմագոմանի եւ ներդաշնակ զարգացումը։ Ան դարձած է ավիշը հայ ժողովրդին, որ ամեն տեղ է եւ գսնուցե հայ ժողովրդի պետքերը։ Փաստ, որ ներկա ենք եւ հայ թադի ճանաչման ճամփան ավելի եւս ցավալելով գծավալի ու համաշխարհային դարձած է։ Ուրեմն, վար բահենք հայ հեղափոխական ճաշնակցության շահը, որն է հայ երիտասարդաց ճաշնակցությունը, քանի որ ան պիտի լա այն լույսը, որ պիտի լուսավորե մեր աբական։ Շնորհակալություն։